Ճանաչում եւ հատուցում վանկարկումներով թուրքական դրոշն այրվեց, երթը մեկնարկեց։ Ոգևորող է եւ այն խնդիրը, որ մենք ունենք առաջիկայում ամբողջ աշխարհով մենք ճանաչել ցեղասպանությունը, դա մեր ապագայի, մեր երիտասարդության եւ այս ոգին պետք է պավի եւ պահողը մեր երիտասարդներն են։ Սա ոգևորող է, հուսադրող է եւ իրենց պայքարի արդյունքում վստահ եմ կունենանք ճանաչված մի օր ճանաչված հայդատը։ Մենք այսօր այստեղ հավաքվել ենք ավելի քան 102 տարի թուրքական ժխտողական քաղաքականության դեմ մեր բողոքի խոսքը ասենք, որի համար իր անելիքը եւ ասելիքը ունի երիտասարդությունը հատկապես։ Ինչու հայոց ցեղասպանությունը գերտերությունների կողմից չի ճանաչվում, անտեսվում է այն, ինչը պատմական իրողություն է։ Երիտասարդներն այսօր պահանջատեր են, գնալու են մինչև վերջ, պապերի վրեժը իրենք են լուծելու։ Առիթ է միջոց է մեր ժողովրդին համախմբելու մի գաղափարի շուրջ, միասնության ու հավաքական ինչ-որ մի բանի ձգտելու, պայքարի կոչ է անում ժողովրդին։ Այդ զգացումով մենք միավորվում ենք ու այսօրը հենց կոչեր ենք անում, այս տարվա կոչերն են հատուցումից, ճանաչումից հատուցում, քանի որ ճանաչման փուլը որոշ երկրներ արդեն ճանաչել են ցեղասպանությունը, այդ պատճառով հիմա հատուցման փուլն է, այսինքն ճանաչումից անցում պիտի կատարենք հատուցման։ Մեր բոլորի պահանջը այսօր երթն է ջահերով, որ մենք դեռ չենք մոռացել, մեր վերքերը չեն սպիացել եւ ուզում ենք բոլորը տեսնեն, որ մենք պահանջում ենք, որպեսզի ճանաչումը լինի եւ այնուհետեւ հատուցումը։ Այս պահին խուզմունքը եւ պահանջատիական զգացմունքը խառնվել է իրար եւ վստահ եմ, որ այս մեր բոլոր երիտասարդները, որ հիմա մասնակցում են երթին, միակ նպատակը ոչ միայն պահանջել 102 տարի առաջ կատարված, այլ նաեւ հիշել 1 տարի առաջ ապրիլին կատարված քարոզյան, որը մենք երբեք չենք մոռանա։ Քայլերթի շարքերը գնալով համալրվեցին հայրենասիրական երկերի ներքո։ Բարձր տրամադրությամբ երիտասարդները Անի թաղամասից հասան մինչև Բագրատունյաց պուրակ։ Հնչեց տերունական աղոթքի նշան եղերնի զոհերի ոգեկոչման։ Երիտասարդներից յուրաքանչյուրն իր հոգում աղոթեց անմեղ զոհերի հոգիների հանգստության համար։ Բեզի Աստված իր արտարությամբ, իր զորությամբ, իր նվիրումով եւ իր ամբողջ հաջությունով միասին իր Սուրբ Հոգու շնորհները հեղելով մեր պահանջի վրա, ի վերջո մեզ օգնի ստանալու մեր արտար պահանջը, որովհետև յուրաքանչյուր արտար պահանջ, եթե պահանջվում է ճշմարտությամբ եւ շարունակական, ուրեմն ունենում է իր լուծումը, որը եւ ոչ միայն մեր, այլ համայն մարդության համար արտար լուծում է համարվում։ Ավանդույթ դարձած քայլերթն ավարտվեց Բագրատունյաց պուրակում։ Երիտասարդները խոստացան բարձր պահել պապերի հիշատակն ու պայքարել, մինչև հայոց ցեղասպանության ճանաչումն ու հատուցումը։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորքյան, այսօր։